die Art der Kinder, die ich konnte, da war ich Hostel. Ես ընդամենը 9 մաս ու դասեմ։ Ես 9 մաս ու դասեմ, որ քաղաքական հետապնդման մասին խոսքը ընդամենը չի կարող։ Ես նորից կրկնում եմ, որ այս process-ը խիստ իրավական ընդհացակարգերում է եւ շահարկողներին, որոնք բազմիցս փորձում են շահարկել, թե իբր հատուկ քննչական ծառայության մեղադրանքի որոշման մեջ կա դրույթ, որով հատուկ քննչական ծառայությունը կասկածի տակ է դնում ընտրությունների արդյունքները, ես պաշտոնապես հայտարարում եմ, որ մեր որոշման մեջ նման դրույթ չկա, մենք կասկածի տակ չենք դրել ընտրությունների արդյունքները, մենք ընդամենը նշել ենք, որ այն քաղաքացիները, որոնք ընտրությունների արդյունքները համարել են կեղծված, դուրս են եկել փողոց իրենց իրավունքները վերականգնելու համար, այսքան։ Պարոն,